Այսօր նոյեմբերի 28-ին տեղի ունեցավ նախագահական ընտրությունների երկրորդ փուլը։ Ախալքալաքի թիվ 4 ընտրատեղամասում քաղաքացիական պարտ կկատարեց խորհրդարանի մեծամասնական պատգամավոր Հենզել Մկոյան Ընտանիո Խանդերց։ Թիվ 4 ընտրատեղամասում ընտրական ընթացակարգ ընթանում էր բնականոն։ Պատգամավոր Հենզել Մկոյանի գնահատմամբ ժողովրդի ակտիվությունը բարձր է։ Դուք տեսնում եք, որ ակտիվ ընտրություններ են գնում, ուրեմն առաջի տուրը, որ մի ամիս առաջ եղավ, արդեն տարբերվում է, երկրորդ անգամ արդեն ժողովրդ ակտիվությունը ժողովրդի շատ բարձր է, ու մենք այսօր ուզում ենք, որ մեր շրջանում, Նինոս Մինդայում, Ախալքալաքում անցնեն խաղաղ ընտրություններ, որ արժանին թող հաղթի։ Ես կատարեցի իսկական, ուրեմն ճիշտ ընտրություն, Տավի Ձայնը Տիգին Սալոմեին, որպես իսկական վարացուհի, իսկական լավ դիվանագետ, իսկական ֆրանսուհի, ես Ձայնը Տավի Տիգին Սալոմեին։ Ուրեմն մեր հայերը Նինոց Մինդան Ախալքալաքը որպես ամենախիտ բնակացված հայությունով, ուրեմն ժողովուրդ ինձ գտնում է, ինձ թվում է, թե ամենաբարձր տոկոսները կդան նրանք, որովհետև մենք ազգային փոքրամասնություն ենք ու միշտ մենք կանգնել ենք պետության կողմից առաջադրված թեկնածուի կողքին։ Երևի մի 10-15% բարձր գալին առաջի տուրից հետո։ Ախալքալաքի թիվ 66 ընտրատեղամասում ևս ընտրողների ակտիվությունը բարձր է։ Խախտումներ չի գրանցվել, սպասվում է, որ քաղաքացիների ակտիվությունը կշարունակվի մինչ երեկո։ Ուրեմն ասեն, որ շատ ակտիվ են այսօր մեր ընտրողները, մեր ընտրատարածքի ընտրողները, այս պահի դրությամբ մասնակցել են արդեն 260-ից ավել ընտրողներ, ընտրողների հոսքը դեռ շարունակվում է, կարող եմ ասել, որ ակտիվություն կա, մարդիկ ուզում են իրենց քվեն անպայման տալ այս ընտրությունների։ Ես ուզում եմ նշել, որ մեզ մոտ բացարձակապես այս երկրորդ փուլի ժամանակ ընդհանրապես խախտումներ չեն եղել, ամեն ինչ գնում է շատ բարձր մակարդակով, իդեալական, կարող եմ ասել, ընտրությունները մեր ընտրատարածքում, ասեմ, որ մեր ընտրատարածքը 66-րդ ընտրատարածքն է, և հույս ունենք, որ դեռ մինչև ժամը 20-ը ահագին ընտրողներ դեռ կմոտենան և իրենց քվեն կտան այս երկրորդ տուրի ընտրություններին։ Մեր ընտրատեղամասը ինչպես կարգն է, ժամը 7-ից բացվել է, ժամը 7-ից մինչև 8-ի, ինչպես գիտեք, կատարվում է նախապատրաստական աշխատանքներ, ժամը 8-ին բացվում է արդեն ընտրական տեղամասը և քվեարկողները արդեն իրենց հոսքով գալիս և մասնակցում են ընտրություններին։ Ասեմ, որ շատ ամեն ինչ նորմալ ընթանում է, դա աստված այսպես էլ ամեն ինչ ընթանա։ Շրջիկ Տուփերը արդեն իր մասնակցությունը կատարել է այս ընտրություններին, ովքեր ասենք ի վիճակի չեն ներկայանալու ընտրատարածք, նրանց տարվել է շարժական Տուփը և նրանք այն մարդիկ, որոնք ի վիճակի չեն մասնակցելու գալ հասնել այս ընտրատեղամասը, նրանք կատարել են իրենց ընտրությունը։ Ասեմ, որ բոլորն էլ մի քանի հոգուց, որոնք չեն գտնվում այս պահին Ախալքալաքում, բացի մի քանի հոգուց, մյուսները բոլորը ընտրությունը կատարել են։ Դե գիտեք ինչ, դա մենք ցանկանում ենք, որ շարունակվի այնպես, ինչպես սկսել ենք այսօր, դե մյուսն էլ արդեն կախված է ընտրողներից, բայց հուսով ենք, որ դեռ կունենանք ահագին ընտրողների հոսք։ Ընտրությունները շատ կարևոր են, ոչ միայն ինձ համար, բոլորի համար կարևոր են, շատ նորմալ հանգիստ ընթացք է, нет абсолютно никаких нарушений вот на этом участке не было, мирно, дружно. К трем часам. Все замечательно. Ընտրողները դեռ ժամը 3-ը շատ ակտիվ են, հուսով եմ ակտիվ կլինեմ մինչև վերջ, ամեն ինչ շատ լավ է, շատ նորմալ է։